բնականաբար իրանք էին եկել տղերքի մոտ, տղերքի համար։ Իրանք եկել էին ինչ-որ մի թուրքի թիկունք պահելու, որ թուրքը կարողանա մտնի Եռաբլուր դուրս գա, ազգից դավաճանը։ Եկել եք խոչընդոտելու Փաշինյանի մուտքը, թե պարզապես համընկել եք ձեր և նրան։ Միանշանակ եկել էի, որ խոչընդոտեի, այսինքն խոչընդոտեի, որ կոնկրետ իմ տղայի շիրիմին մոտիկ չգա։ Ես չեմ ուզում, որ ինքը մոտենա իմ տղայի շիրիմին, որովհետև ասեմ, մեր տղերքը ուրիշ գաղափարի տեր են եղել, բոլորս էլ նորություն չի, գիտենք ինչի համար են գնացել, կյանքներ ինչի համար են տվել մեր տղաները, պարզապես, որ ինքը մոտիկ չգա իմ տղայի շիրիմին։ Ես չեմ ուզում, որ ինքը հարամի իմ տղայի շիրիմը։ Չէ, ես կոնկրետ մեզ մոտ չի մոտեցել, ոնց որ թե 44-օրյա տղաների շիրիմներին ոչ մեկին էլ չի մոտեցել, միայն բարձրացավ 90-ականների տղաների կողմը ու դուրս է եկել։ Իսկ այս օրը, որ որոշեցին, այս օրը ձեզ համար ընդունելի է, թե դուք միշտ Ինչու այսօր և ոչ սեպտեմբերի 27։ Ես չեմ ընդունում այս օրը։ Մեր համար օր չկա։ Մեր համար ամեն օրն էլ սգո օր է։ Մենք ամեն օր էլ էստեղ ենք, ծնողներս ամեն օր էլ Եռաբլուր։ Մեզ պետք չի, որ կոնկրետ ինչ-որ օր լինի, որ մենք հիշենք մեր տղաներին, գանք էստեղ։ Մենք ամեն օր էլ էստեղ ենք, մեր տղաների կողքին ենք։ Մի քիչ առաջ էլ ուղղակի զրույց եղավ, զրույցի մեջ ասեցի, մենք մեր տուն ու տեղը մեր տղաների հետ տեղափոխել ենք էստեղ Եռաբլուր։ Ու անգամ այն կարգի, որ ասենք մենք ծնողներով, եթե մի օր մեկս էլ բացակայի, արդեն մենք մնացածս անհանգստանում ենք, որ այդ ծնողը խի է բացակայ, խի էստեղ չի, խի չի եկել, ինչ-որ բան ոչ չի պատահել, չի եղել։ Այդ հենց կապված ենք իրար հետ։ Բայց որ այսպիսի մի օր լիներ պետական մակարդակով հիշատակելու համար, դրան կողմ էիք, դեմ էիք, թե օրը ճիշտ ոնց է ընտրված օրը այսպես։ Օրը ես էլ եմ ասում, չեմ ընդունում, որովհետև օրը ճիշտ ընդունված չի, օրը կարելի էր ավելի ճիշտ ընդունել, ոնց որ պետքն ա եղել, կոնկրետ օրը կար, կարային այդ օրը իրանք նշանակեին, այո, սեպտեմբերի 27-ը, խայտառակ օրը։ Այդ օրը կարային նշանակեն, ոչ թե ինչ որ, էսի բերել են բանակի օրվա կապակցությամբ մտցրել են կոպիտ ասած բանակի օրվա քթի տակ, որպես ինչ սգո օր, հետո բանակի օր, այսինքն այսօր իրանք կհիշատակեն որպես սգո օր, բանակի օրը չեն հիշատակի, հա, որ էդի մեր պարծանքն էր, հա, բանակը ուրացան։ Ես հաստատ համոզված եմ, որ վաղը իրանցից ոչ մեկ չի գա այստեղ, ամսի 28-ին ոչ մեկ չի գա այստեղ Եռաբլուր, որովհետև իրանց համար չկա բանակ։ Դեմ եք, որ միայն Փաշինյանը մոտենա ձեր որդու շիրիմներին, թե Ես դեմ եմ մեր ամբողջ կառավարությանը։ Մեր ամբողջ կառավարությանը, որը որ ես չեմ համարում, որ իրանք մեր կառավարությունն են, իրանք մեր երկրի կառավարությունը չեն։ Իրանք թուրքի կառավարությունն են, թուրքի կողմից են աշխատում, իրանք ինչ մեր կառավարություն։ Դուք կառավարությանը եք մեղադրում ձեր որդու։ Իհարկե, բայց կառավարությունը չդավաճանեց տղերքին, թիկունքներին չկարողանա, թողեց անտեր, առանց հրամանատար, առանց ինչ-որ բան, առանց օգնության, կամ տղաները կռվեցին, իրանց կյանքը տվեցին, գիտեին ինչի համար են գնացել, ազգի, հողի, ջրի համար։ Ով վերցրեց հողերը տվեց, ով տվեց, բաժանեց հողերը թշնամուն, ով ծախեց հողերը թշնամուն։ Ու տղերքի արածը տվեցին ջրին, նույնը 90-ականների տղերքին է։ Ժամանակին 90-ականներին Ղարաբաղ ով հետ բերեց։ 90-ականների տղերքը ոչ թե գրավեցին, այլ հետ բերեցին մեր տարածքները, մեր հողերը։ Պահեցին, իհարկե չպահեցին։ Իսկ ու տեղի վրա եկան մատուցեցին թշնամու նորից։ Իսկ ձեր տղան որտեղ է զոհվել, ժամկետային զինծառայող։ Չէ, իմ տղան կամավոր է գնացել, ինքը ընդամենը մի տարի 7 ամիս էր, որ ծառայությունը վերջացրել էր, եկել էր, բարով խերով ընդունել ենք, դիմավորել ենք, բայց հենց պատերազմի լուրը լսելուն պես ամսի 27-ին իմ տղան, ասենց ասեմ, անկողնուց վեր կացավ, իմացավ պատերազմը սկսել, ասեց ես գնում եմ։ Ու կամավոր գնաց։ Գնաց վայնկամատ, մոբով գրվեց ու գնաց, հենց ամսի 27-ին։ Որտեղ է եղել, երբ է Աղդամում ա եղել, Աղդամում ա եղել, հոկտեմբերի 8-ին Բայրաքթարի հարվածից զոհվել է իմ տղեն։ Անուն ազգանունը ասեք ձեր տղա։ Հարություն Հարությունյան։ Ավելին ասեմ, ինքն էլ եղել է երգիչ, Սայաթ Նովա ժողովրդական անսամբլից, մի խոսքով։ Խնդրեմ։